Վատ իմաստով տպավորվել են սեղանիկները։ Լայն, հա, շրջանակներում ասում էին դախլ։ Դախլ, դախլ չի։ Առևտուրանոցն էլ դախլ չի։ Այսինքն սեղանիկներ էին, այսքան կամ մի քիչ մեծ, կամ մի քիչ ավելի փոքր, շարում էին վրան սիգարետներ, չգիտեմ, ամեն ինչ, ինչ ասես։ Լիկյորներ, ամառետտո, այդ այն ժամանակների 90-ական բաներից էր, հա, այն նոր այդպես ինքը խորհրդային միություն փակ էր, մենք գրեթե ոչինչ չէինք տեսնում, բացի այն ժամանակ կար այդպիսի ֆրազա, դա էլ միայն Հայաստանում, կոչվում էր աղբարի տուն։ Այդ երբ որ մեր սփյուռքահայերը ունեին, այստեղի հայերը ունեին սփյուռքում բարեկամներ, այնտեղից ուղարկում էին կամ իրենք գնում բերում էին ինչ որ շորեր կամ չգիտեմ ինչեր, խմիչքներ եւ այլն եւ այլն, ու գնում էին այդ տուն, հետո որ այդ գնեն այդ ամեն ինչը։ Այսինքն երկու օրից ապրանքը գալու է, կգաք մի հատ։ Այդ հետո էր, այդ 90-ական էր, այն ժամանակ չկար տենց բան, էդի թաքուն էր, որովհետև դա համարվում էր սպեկուլյացիա եւ դրա համար կանային հարևաններին էին ասում։ Հա, ինչ որ սենց նեղ կռուգերով իմանում էին աղբարի տանը ջինս կա բան, սենց։ Աղբարի տունը դարձավ տուրիստի տուն։ Հա, 90-ականներին դարձավ տուրիստի տուն։ Որ գնում էին Չինաստանից բերում էին։ Նու 90-ականներին Չինաստան գնում էին, որ Չինաստանը դեռ հա այդ ուղղություններ չեմ հիշում։ Հարութի հայրը գնում։ Ավելի շատ այդ ժամանակ գնում էին Սիրիա էին գնում, Լիբանան էին գնում, հետո դա դառավ արդեն Դուբայ, որովհետև այնտեղ էր էժան էր, Էմիրատներ, հա, դառավ։ Դե գնում էին այդ 90-ականների սկզբին, այդ որ նոր-նոր բացվել էր, Լեհաստան էին շատ գնում, Չեխիա էին գնում, ինչ որ այդ նախկին, հա, այս սոց ճամբարի երկրներ էին գնում։ Առևտրի հիմքը դրվեց 90-ականներից։